Զինվորականը պետք է հպարտանա իր ազգով և հայրենիքով, պատրաստ լինի ամեն պահ կյանքի գնով պաշտպանել իր պետության ու ժողովրդի շահերը։ Այդ սկզբունքով էլ առաջնորդվեցի մեր ազատամարտիկները։ Ստեփանակերտի համար 5 դպրոցն Արցախյան ազատամարտում նույնպես անդառնալի կորուստներ ունեցավ։ Կրթօջախի 13 շրջանավարտներ հավերժացան հանուն հայրենիքի ազատության։ Նվիրյալների շարքում է նաև մարտական խաչ առաջին աստիճանի իշխանության ասպետ Սամվել Հարությունյանը, ում հիշատակն այսօր խնկարկվում է ապրողներից կողմից։ Այսօրվա հուշ ցերեկույթը նվիրված Սամվել Հարությունյանի ծննդյան 45-ին 5-ամյակին լավագույն պատգամ է մեր օրյա և ապագա սերունդներին, ովքեր փնտրում են հայրենասիրությամբ, հայրենասիրական ոգով, անձնվորեն, ազնուրաց նվիրումով, ինքնարյումով ապրելու ճանապարհ։ Ասում են մահը չէ, որ որոշում է մարդու լինել չլինելը, այլ մարդու արած թողածը։ Այս իմաստով Սամվելի արածն այնքան շատ է ու բովանդակալից, որ կբավականացնի մի քանի մարդկային կյանք ապրելու համար։ Նա հայրենիքի համար կատարեց զինվորի իր բոլոր պարտականությունները, միջև վերջ հավատարիմ մնալով պայքարի սրբազան ուխտին։ Կազմակերպված հուշ ցերեկույթը արիության, հայրենասիրության ու սխրագործության յուրօրինակ մի դաս է 5-րդ դպրոցի սաների համար։ Այս կրթօջախում պարբերաբար են կազմակերպվում նմանատիպ միջոցառումներ։ Հոբելյանական տարեդարձն էլ առիթ է եւս մեկ անգամ գնահատելու եւ մեծարելու Սամվել Հարությունյանի անցած փառավոր ու հաղթական ուղին։ Այս միջոցառումը, համատեղ միջոցառումը Պաշտպանության բանակի ռազմահայրենասիրական դաստիարակության բաժնի և դպրոցի, սա եզակի փաստ չէ, սա մեզ մոտ արդեն ավանդույթ է, որտեղ այլ տեսակ հնարավոր չէ մեր սերունդներին դաստիարակել հայրենասիրության ոգով։ Սամվելն այն հերոսներից էր, ում համար հայրենիքը բացարձակ արժեք է, և հանուն բարձր արժեքների նրան չէին կանգնեցնում անլուծել թվացող խնդիրները։ Արցախյան ազատամարտի երիտասարդ հրամանատարներից մեկն էր, 22 տարեկանում արդեն ղեկավարում էր 3-րդ գումարտակը։ Նրա հրամանատարությամբ էր, որ 1993 թվականի մարտին Սարսանգի հիդրոանգույցի վերջնական ազատագրման ժամանակ մեր մարտիկներն արժանի ջարդ տվեցին ազերիների էլիտար կոչող Գերանբոյի գումարտակին։ Ասկերների այդ հայտարարական պարտության կադրերն այսօր էլ հասանելի են համացանցում, և այդ ամենը շնորհիվ Սամվելի ռազմավարական տաղանդի, նա այն անհատականություններից էր, որոնց ինքնանվիրումը չափուսահման չուներ։ Այս ուրադրությամբ մենք հիշում ենք մեր բոլոր հերոսներին և նրանց սխրանքներով դաստիարակում ենք նոր սերունդ, քանզի մեր առջև դեռ շատ անելիքներ կան։ Մենք դեռ ունենք բարձունքներ, որ պետք է նվաճվեն և ծածանվի հայկական երագույնը։ Սամվել Հարությունյանի կյանքի թելը կտրվեց 1993-ի մարտին Մարտակերտի շրջանի Հակոբ Կամարի գյուղի մատույցներում թշնամու դավադիրականի պայթյունից։ Սամվելի 45-րդ տարեդարձին նոր սերունդն է խոստանում՝ դեր կանգնել կյանքի գնով կերտված հաղթանակներին։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր